շատ դեպքերում տտես արողները ուրջացված տեղեկատվություն են տրամադրում սպառողներին, փորձելով կայքակղել, հրապուրել սպառողներին եւ այդ ճանապարհով ընդլայնելով իրենց հաճախորդների շրջանակը, այդպիսի տնտեսվարողները մրցակցային առավելություն են ստանում մյուս տնտեսվարողների նկատմամբ։ Մենք պարբերաբար ուսումնասիրում ենք այս խնդիրը, նախկինում ենք բացահայտել են բազմաթիվ օրինախախտումներ եւ նման դեպքերում առավել մեծ մոտեցում ենք դրսևորել օրինախախտ տնտեսվարողների նկատմամբ։ Ճիշտ է, պատասխանատվության միջոցներ կիրառվել են, սակայն ֆինանսական դուգանքներ չեն նշանակվել եւ մենք մշտապես հայտարարել ենք, որ հաջորդ անգամ մենք ավելի խիստ ենք մոտենալու նման օրինախախտումների նկատմամբ։ Այս անգամ տեսնելով, որ երևույթները շարունակվում են, անձնաժողովը որոշեց խիստ մոտեցում դրսևորել օրինախախտ տնտեսվարողների նկատմամբ և որոշեց ստուգանել տարեկան հասույթի 1%-ի չափով բոլոր այն տնտեսվարողների, որոնց սպառողներին խաբելու, շփոթեցնելու, մոլորեցնելու միջոցով իրականացնում են անբարեխիղճ մրցակցային գործունեություն։